Բարի ողջույններ, սիրելի փոքրիկներ։ Մեր ողջույնները հղում ենք նաև մեծերին։ Ինչպես միշտ եթերում Ծուռ թատրոնի ուղիղ խորհուրդներն են։ Այսօր իրենց խորհուրդներով ձեզ հետ կլինեն Էլեն Գրիգորյանը և իմ գործընկեր Սամվել Սերոփյանը։ Ծանոթացնելու ենք ձեզ տարբեր սպորտաձևերի հետ։ Եվ անպայման խորհուրդ ենք տալու ընտրել դրանցից մեկը և ապրել առողջ կյանքով։ Դե ինչ, սկսեցինք։ Սպորտը մարդկանց կողմից համակարգված և որոշակիացված ֆիզիկական գործունեություն է, որը ներառում է իր մեջ մրցաշարային որոշակի աստիճան։ Գոյություն ունեն սպորտի հարյուրավոր տեսակներ, որոնք իրենց բնույթով կարող են լինել թիմային կամ անհատական։ Կա նաև տախտակային և խաղքարային խաղեր, որոնց երբեմն որակավորում են որպես սպորտի տեսակ։ Բայց այնուամենայնիվ մեծամասամբ սպորտը հիմնված է ֆիզիկական ատլետիզմի վրա։ Սպորտաձևերում գործում են կանոններ, որոնք բնականաբար տարբեր սպորտաձևերում տարբեր են։ Օրինակ ֆուտբոլում դա հակառակորդին շատ գոլ խփելն է։ Բասկետբոլում ավելի շատ նետումներ կատարել այլ կղ և այլն։ Կան այնպիսի սպորտաձևեր, ինչպիսիք են գեղասահքը, ջրացատկը և ձիասպորտը, որոնց մասնակիցների հաղթանակը կախված է լավ ցուցադրումից, որը որ պետք է որոշի ժյուրին։ Չնայած սպորտաձևերը տարբերվում են միմյանցից, սակայն մարզիկներից բոլորն էլ սպասում են ազնվություն և հարգանք հակառակորդի և մրցավարի նկատմամբ։ Անհատական և թիմային սպորտաձևերի համար գոյություն ունեն սպորտային լիգաներ։ Սպորտի մասին անվերջ կարելի է խոսել, բայց մեր եթերաժամը այդքան չի բավարարի։ Այդ իսկ պատճառով անցնենք խորհուրդներին, իբրև արդեն կայացած սպորտսմեններ։ Այ օրինակ Սամվելը զբաղվում է դոկանդո կարատեով, ունի բազում հաղթանակներ, մասնակցել է Հայաստանի և միջազգային մրցաշարերի, եռագույնը բարձր պահելով իր գլխավերևում։ Իսկ Էլենը զբաղվելով պրոֆեսիոնալ սպորտով, նվաճել է բազում գավաթներ, մեդալներ և պատվոգրեր։ Սպորտը իմ կյանքը փոխել է լիովին։ Այն ինձ սովորեցրել է հարգել դիմացինին, լինել ընկերասեր, ունենալ մեծ կամքի ուժ և պայքարել հանուն հաղթանակի։ Ես իմ բոլոր հաղթանակները նվիրել եմ իմ պապին և արցախյան բոլոր հերոսներին։ Անպայման զբաղվեք սպորտով, սիրելի փոքրիկներ, ոչ միայն պրոֆեսիոնալ, այլև սիրողական, զուտ ձեր առողջության համար։ Այո, սիրեք սպորտը, քանի որ առողջ ապրելակերպի մի մասնիկն է այն։ Այն ձեզ կօգնի լինել ամուր ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգեպես։ Ինչպես ասել է հոլիվուդյան հայտնի դերասան Սիլվեստր Ստալոնը, հոգու ուժը կոտրում է ցանկացած մկանային ուժ։ Ուժեղ եղեք և առողջ, մինչ նոր հանդիպում։ Ձեզ հետ էին Էլենն ու Սամվելը։ Իսկ եթերում Ծուռ թատրոնի ուղիղ խորհուրդներն էին։